Քյոսագյալին գալիս է ու փողոց է լցնում երկու պարով, հենց այսպես է սկսել Հայաստանում սիրո բարեխոս Սուրբ Սարգսի տոնի առավոտը։ Արա խերով Սուրբ Սարգսին եկավ, արագահաս Սուրբ Սարգսես եկավ հասավ, հետևացավ ձմերը։ Տոնը ինքը սկսվում էր առաջավորած պասից երկու շաբթի օրվանից։ Եվ արդեն երկու շաբթի օրվանից այս ծեսը պտտվում էր, այսինքն մի տղա հագնում էր շատ ծիծաղաշար շորեր, կնոջ շորեր, հատուկ ծիսական, այծի մորթիով և այլն, և աղջիկների մի խումբ պարում էին նազելի պարելով, շուրջ կար բռնած պարելով այդ քյոսագյալին տանում էին գյուղի փողոցներով։ Այն տունը, որտեղ որ մտնում էր այդ քյոսագյալին, պիտի անպայման զոհաբերություն աներ տար կամ ցորեն, կամ ալուր, որովհետև Սուրբ Սարգսի տոնը կապված էր հենց ցորենի հացի պաշտամունքի հետ։ Ձեր տունը շերն լի, երնումածում նանարատը լի, ձեր տղին հարս լի, աղջկան էլ պեսանց։ Արի, աստվաստոց եսի, բարի բաղթ տար, աստվաստոց եսի որնա։ Միջև քյոսագյալին շրջում էր փողոցներով, մտնում տնետուն ու օրդնանք ստանում, գյուղի մեծերը երիտասարդ տղաների հետ միասին գնում են թոնրի փայտը բերելու։ Դոլված մեկավ, եկավ իրավոտով մտնիտու Այս ծախը էլի շատ հետաքրքիր ծիսական նշանակություն ուներ, որ բերում էին տուն և խաղ էին խաղում տղաները, պիտի մեկ մսի փայտը կոտրեր։ Դե տղեկ ջան, դրել եմ, ով որ վերջին հաղթող ճանաչվեց, փոխնձի շատ է իրանը։ Ճարտվեց։ Հաջորդը։ Ապրես։ Հենց այդ կոտրտված մուշտուկ փայտիկներից էլ վառում էին թոնիրը և թխում էին աղի բլիթը։ Բարի օրվա Աստված, Աստված ջան, խեր տաս, հաջողություն տաս, բարակյատ տաս, տիրոջ կամքով լինի ամեն ինչ։ Սիրո բարեխոսի տոնին բացվում էր մեծ սեղան, պատրաստում էին հատուկ ուտեսներ, իսկ դրանց պատրաստման ընթացքն ուղեկցվում էր աղոտկով ու երգով։ Նույնիսկ այդ յուղը, որ հարում էին խնոցին, որ ստանան այդ յուղը, էլի կատարվում էր Սուրբ Սարգսին նվիրված աղոթքներով և օրհնություններով, այդ յուղից էլ արդեն մյուս օրը, շաբաթ օրը պատրաստում է, հենց բուն Սուրբ Սարգսի տոնակատարությանը, պատրաստում են այս ծիսական ուտեստները, որոնք ինչ էին, խաշիլ, անպայման փոխինձ, հալվա, այսինքն ամեն ինչ, ինչ որ պատրաստվում է ցորենից։ Փոխինձ խաշիլանիմ, լանգյարին սիլանիմ։ Շատ հետաքրքիր ուտեստեր նաև թթուապուրը, ինքը պիտի լիներ թթվաշ, աղի, տեսնում եք ինքը թթուապուրն էլ հենց ուտում էին թթվով, այսպես հենց վերցնում էին։ Եվ տենց ուտում էին, որ գիշերը այդ թթվաշությունը առաջացներ այսպես մի ցանկություն ջուր խմելու ու այդ ջուրը բերեր մուրազատուր Սուրբ Սարգսը երազի մեջ, բերեր համապատասխան երազ, այդ օրվա երազ բոլորը իրար պատմում էին, որովհետև նույնիսկ ինչ էլ տեսար նշանակություն չունի, պիտի պատմվեր։ Ինչ է լավ ահիր է, թո աստվաստավուրանց բախտներ սենց խորոլոտ լավ է։ Երազ տեսնելու համար Սուրբ Սարգսի տոնի գիշերը բոլոր չմուսնացած աղջիկներն ուտում էին նաև աղի բլիթ, ու եթե նրանց երազին տղան ջրով լի բաժակ առաջարկեր, ապա այդ տարին պտղաբեր էր լինելու։ Այդ աղի բլիթը շաղում էին կամ երջանիկ տատիկները, կամ այրի կանայք։
Տարվա հաջողությունը գուշակելու համար ու Սուրբ Սարգսի բարեկեցությունը ստանալու համար օգնության էր հասնում փոխինձը։ Հույսով, հավատով, փոխինձ ընդունրատունս կտնեմ, Սուրբ Սարգիս, խնդրեմ կաղաչեմ, ոտը ձանես մեջ ընծնես։ Հենց որ արևը մայր էր մտնում, տան տատիկը վերցնում էր փոխինձը և տանում դնում էր դուրսը։ Հավատալով, որ անպայման Սուրբ Սարգիսը պիտի գա և ոտքը դնի այդ փոխինձի մեջ, որը երջանկության նշան էր ընտանիքի համար։ Սիրո բարեխոսի տոնին բոլորը հավատացած էին, Սուրբ Սարգիսն անպայման այցելում է բոլորին ու հենց հավատի ուժով է, որ սերն ու լիությունը տոնի գիշերը մտնում է տուն։ Տոնացույց ժողովրդական թատրոնը ներկայացրեց, թե ինչպես էին Սուրբ Սարգսի տոնը նշում հնում։